առաջի համաշխարհային պատերազմը, առաջի մեր հանրապետությունը և մեր այսօրվա օրերը։ Երբ որ 19-րդ դարում պարսիկների վրա ջախջախից պատերազմում հաղթանակած դուրս եկավ Ռուսաստանի կայսրությունը, պարսիկների դիվանագիտության դոկտրինում գրվեց մի նախադասություն. Ով տիրում է Շուշին, նա տիրում է Արցախին, իրենց լեզվով, ես մերով եմ ասում, ով տիրում է Արցախին, նա տիրում է Կովկասին։ Այստեղից եզրակացություն անենք, որ կան ուժեր, ովքեր իրենց հեռահար ծրագրերը նախատեսում են ոչ թե 50, ոչ թե 100, այլ նույնիսկ 150 և 200 տարի առաջ։ Ցավոք սրտի մենք պետք է նշենք, որ այսօրվա դրությամբ մենք նույնիսկ չգիտենք 10 տարի հետո մեզ ինչ է սպասում և ինչ ծրագիր է նախատեսված, թե արտաքին, թե ներքին ծրագրերի մասին է խոսքը։ Ես ավելի քան վստահ եմ, որ այս սրահում բոլոր գտնվողները չեն հավատում, որ Էրդողանը կամ որևէ մեկ այլ թուրք շատ-շատ ուշաթափության աստիճանի սիրում է Ռուսաստանը, ռուսներին կամ Պուտինին, բայց կարողացան այնպեսի դիվանագիտություն վարել, որ ռուսը իր գումարներով թուրքի համար կառուցեց ատոմակայան։ Մենք ինչ ենք անում, բոլորս գիտենք, այսինքն վատ տարածրեցինք մեր հարաբերությունները մի երկրի հետ, ով ամբողջ աշխարհի աչքի առաջ արդեն 2 տարի է 51 երկրի հետ կարողանում է դիմակայել, այսինքն ցանկացած երկիր կձգտի նման դաշնակից ունենալ, իսկ մենք, այսինքն ոչ թե մենք նստածներս, այլ այն չակերտավոր իշխանավորները ամեն ինչ արեցին, որ նման դաշնակից Հայաստանը չունենա։ Պարոն Բաբուխանյանի ստեղծած շարժումը, որը որ գիտեք անվանումը շատ գեղեցիկ, ապագա, այսինքն Սայուս, մի հատ էլ նորից դուք ասեք հայրեն, ուժեղ Հայաստան Ռուսաստանի հետ հանուն նոր միության։ Հա, այսինքն դրա մեջ այնքան կարևոր բան է պարունակում, որ դու քո դաշնակցին արդեն գծում ես, ընդգծում ես քո վեկտորը, և դա ոչ թե ռուսասիրություն է և ռուսոֆիլություն, այլ հակառակ հայասիրություն, հայասիրություն և հայապահպանում, որովհետև այսօրվա դրությամբ, եթե մենք հենց վաղը կարողանանք ազատվել Նիկոլ Փաշինյանի ԿՊ-ական կառավարությունից և հենց վաղը նորմալ հայրենասեր մարդիկ նստեն կառավարությանը, կառավարության ղեկին, առնվազն 3 տասնամյակ է պետք, որպեսի մենք կարողանանք ինքներս մեր զենքը ունենալ, մեր բանակը ունենալ, մեր երեխաները, որ ծնվեն, մենք իրենց կրտենք հայրենասեր, տանք գիտելիքներ իմենը, ֆիզիկա, մաթեմատիկա, քիմիա, բիոլոգիա, մեդիցինա, այսինքն այն բնագավառները, որը որ պետք է, որպես զենք ապագա, իսկ դրա համար ժամանակ է պետք, իսկ ժամանակը մեզ հիմա շատ քիչ է, ուրեմն մենք պետք է կարողանանք ինպիսի դաշնակից ունենալ, որի շնորհիվ մենք կարողանանք այդ 3 տասնամյակում մեր ծրագրավորած գործերը անենք։ Սա է շատ կարևոր մեզ համար գիտակցել, դրա համար էլ եմ ասում, մենք ռուսամետ չենք, մենք հայամետ ենք, և դրա համար տեսնում ենք մեր դաշնակցին իմենը Ռուսաստանի կայսրությունը, Ռուսաստանի դաշնությունը, այսքանը։ Շնորհակալություն։